Բիլայնը եւ դասական երաժշտության զարգացման հիմնադրամն ամփոփեցին 2015-16 թվականների գործակցության արդյունքները։ Մեկ տարի մեղվագույն օպերատորի հովանավորությամբ հիմնադրամը կազմակերպել է բազմաթիվ համերգներ եւ վարպետության դասեր Հայաստանի քաղաքներում։ Խաչատրյանի անվան երյակը համերգային շրջագայությունների է մեկնել նաեւ Ռուսաստան, Գերմանիա եւ Իսպանիա։ Մեր նախաձեռնությունները իրականություն դարձան եւ քայլ առ քայլ, քանզի մենք գիտենք, որ իրենք մեր կողքին են, ավելի վստահ քայլեր ենք անում եւ կարողանում ենք իրականացնել այն կարևորագույն նպատակները, որոնք դրված են մեր հիմնադրամի առջև։ Դա առաջին հերթին իհարկե դասական երաժշտության ռոպագանդման հարցն է հիմնականում Հայաստանի մարզերում եւ նաեւ Արցախում եւ օգնություն օժանդակություն այն շնորհալի տաղանդավոր երեխաներին, որոնք պետք է որ մեր ապագան կազմեն։ Հիմնադրամի շնորհիվ Վանաձորում բացվել է երաժշտական դասարան, երեխաներին վարպետության դասեր են տալիս երիակի երաժիշտները։ Վիրտուոզները օգնում են տաղանդավոր երեխաներին կատարելագործվել եւ նոր հաջողություններ գրանցել։ Стратегия Билайн – это поддерживать те проекты, которые помогают сделать… Билайн իր սոցիալական ծրագրերում մեծ ուշադրություն է հատկացնում երիտասարդությանը, մասնավորապես երիտասարդ տաղանդներին, որոնք կարողանան ըստ արժանվույն շարունակել հայկական դասական երաժշտության գեղեցիկ ավանդույթները։ Հիմնադրամի հետ գործակցությունը երկարաժամկետ ծրագիր է եւ մենք հպարտությամբ ներկայացնում ենք կատարված աշխատանքի արդյունքները։ Հիմնադրամի գործունեության առաջնահերթ ուղղություններից են Խաչատրյանի անվան երիակի վարպետության դասերն ու համերգները Հայաստանի քաղաքներում։ Այս տարին նշանավորվեց նաեւ Լիբանանի միջազգային փառատոնով։ Շատ հեղինակավոր, շատ մեծ փառատոնի մասնակցեցին նաև մեր կրթաթոշակառուները, որոնք որ բազմաթիվ դասեր ստացան տարբեր շատ մեծ անուն ունեցող երաժիշտներից, փորձ ձեռք բերեցին նվագախմբում նվագելու, եւ ես կարծում եմ իրենց կյանքում շատ նշանակալի փաստ էր այդ փառատոնը, որտեղ իրենք շատ երկար կհիշեն այն դասերը, ինչ որ իրենք ստացան, այն տպավորությունները աշխատանքից, որ իրենք ունեցան։ Դասական երաժշտության զարգացման հիմնադրամը իրականացնում է դասական երաժշտության ոլորտում կրթական եւ բարեգործական ծրագրերը։ Մեղվագույն օպերատորը 5 տարի է հիմնադրամի կողքին է ու մշտական գործընկերը։ Սոնա Սաֆարյան, Արմեն Շահոյան, Armnews։